անդրադարձել ենք նորից նաև մեր հումանիտար կենտրոնի աշխատանքներին և կուզենայի իմանալ, թե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների աջակցություն ցուցաբերելու գործընթացում ինչ նորություններ կան և ինչ առաջընթաց ենք արձանագրել։ Խնդրեմ, պարոն Մկրտչյան։ Հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախ ներկայացնեմ, որ 100 000 դրամ միանվակ աջակցության մասով այս պայդրությամբ արդեն իսկ 104,200 հոգու վճարվել է, որից 75,725 հոգի չափահաս, 28,475 հոգի անչափահաս, այսօր նաև մենք 500 միլիոն դրամ հատկացում ենք անում շարունակելու համար վճարումները, մշակված ունենք 3,800 դիմում, բացի այդ նաև 800 հոգու տվյալ ենք ստացել ԿԳՄՍՆ-ի և Առողջապահության նախարարության գործընկերներից, սրանք Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումից հետո Հայաստան բուժառության և կրթության նպատակով Հայաստան տեղափոխված Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներն են, որոնց տվյալները նույնպես կմշակենք և կտրամադրենք, և ըստ էության այս վճարմամբ շուրջ 108,800 հոգու վճարում մենք առաջիկա օրերի ընթացքում կիրականացնենք։ Վճարումները նաև շարունակվել են 40,000 և պլյուս 10,000 դրամ աջակցության ծրագրի շրջանակում կոմունալ և բնակվարձի ծախսերը հոգալու համար և 99,820 անձի արդեն իսկ վճարում իրականացվել է։ Նաև մենք սկսել ենք ստանալ դիմումները նոյեմբեր ամսվա համար, այս պայդրությամբ ունենք 8,475 դրամի 68,475 դիմումներ, բացի այդ այսօրվանից գործարկվում է 50,000 դրամ նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների համար սպառողական ծախսերի համար աջակցության էլեկտրոնային հարթակը։ Մենք քննարկումներ ենք ունեցել նաև Կենտրոնական բանկի մեր գործընկերների և բանկերի միության հետ և նախնական պայմանավորվածությամբ արդեն երկու բանկ կա, որ պատրաստակամություն է հայտնել, որ անկանխիկ այն մի հատվածը, որ մենք ունենք 75 պլյուս և առաջին և երկրորդ կարգի հաշվանդամություն ունեցող անձանց կանխիկով վճարումները անկանխիկ դարձնել, այսինքն քարտերը թողարկել և առաքել բնակության հասցեներ և առցանց հարթակում արդեն իսկ երբ որ քաղաքացիները դիմում ներկայացնեն, այնտեղ կլինի, եթե ունի բանկային քարտ, կնշի, որ ունի, եթե չի ունի, այդպես պատուհանը կբացի այն գործընկեր բանկերի տվյալները, որ բանկին որ ուզում է, որ բանկից որ ուզում է ստանալ, և մենք արդեն տվյալները կփոխանցենք բանկերին, որից հետո կթողարկվի, այսինքն 50,000-ները ամբողջությամբ անկանխիկ եղանակով մենք կտրամադրենք, և դեկտեմբեր ամսից սկսած նաև 40 պլյուս 10 դիմումները, երբ որ կստանանք արդեն ամբողջությամբ, էլի կանցնենք անկանխիկի։ Պարոն Մկրտչյան, այնուամենայնիվ ինչ պարզաբանվեց մեր թվերի որոշակի տարբերությունը, ինչով է բացատրում, որովհետև մենք ասել ենք, որ մոտավոր, ճիշտ է պարզա, որ ճշգրիտ թիվ չի եղել դա, բայց ասել ենք, որ 100,600 մարդ մոտավորպես ընդունել ենք, հիմա մենք 100,000-ները փաստորեն տրամադրելու ենք 108,000 մարդու, այստեղ 7,000-ից ավել մարդու տարբերություն է տալիս, սա մենք ինչով ենք բացատրում։ Պարոն վարչապետ, ինչպես նախորդ նիստին էլ ես ասեցի, մեր համար ելակետային տվյալները միգրացիոն ծառայության կողմից հաշվառված տվյալները և միգրացիոն ծառայության կողմից ավելի քան 114,000 դիմում է, հաշվառում կա, և մենք այդ 114,000-ից նրանք, որոնք կարողացել ենք ֆիլտրել և նույնականացնել, սրանց են վերաբերում, բայց այնտեղ կան տվյալներ, որոնց մասին դեռ մենք պետք է որոշում կայացնենք և քննարկումներ ունենան, մինչև մի քանի օր առաջ էլ եղել են դիմումներ, երբ որ մարդիկ փաստարկված ներկայացրել են միգրացիոն ծառայությանը տվյալներ, որ իրենք գտնվել են այս ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղում և տեղահանվել են և դրանք ավելացվել են հաշվառման ցուցակում, այսինքն մենք դեռ ունենք տվյալներ, որոնց նույնականացումը պետք է իրականացնենք, այսինքն մենք վճարում ենք իրականացնում այն տվյալների մասով, որը որ միգրացիոն ծառայությունից ստանում ենք և ֆիլտրում ենք որոշակի տվյալների բազաների հետ, հանում ենք մարդկանց, որոնք որ շահառուչ են և վճարում ենք, բայց ևս մեկ անգամ հիշեցնենք, որ մենք ունենք կառավարության որոշման կարգում կարգավորում, եթե մարդիկ կլինեն, որոնք որ
հաշվարված կլինեն, եւ հետո կպարզվի, որ իրենք, օրինակ, շատ ավելի շուտ են գտնվել Հայաստանի Հանրապետությունում եւ շահառուչ են մեր ծրագրի հետ կանձման նաեւ հնարավորություն կա, բայց այստեղ պետք է որոշում կայացնենք։ Այստեղ հիմա մենք փաստորեն այդ վճարումներն իրականացրենք երկու տվյալի հիման վրա։ Մի տվյալը, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածը, ինքը մեր հումանիտար կենտրոններում կամ սոցիալական աջակցության միասնական գրասենյակներում ներկայացել եւ հաշվարվել է, եւ մյուսը մենք իր տված տվյալը համատել ենք միգրացիայի ծառայության տված տվյալի հետ։ Ճիշտ եմ հասկանում։ Եվ համընկնող տվյալները ըստ էության համընկնող տվյալներով վճարումներ ենք իրականացրել։ Բան վարչապետ, հաշվառումները իրականացվել են Գորիսում, Վայքում, եւ քանի որ մեծ հոսք կար, ինչ որ մի պահի ուղակի ուրեմն հաշվարվել է, թե մեքենաների մեջ քանի հոգի մարդ կան, եւ նրանց ասել են, դուք կարող եք, հեսա դրանք անդրադառնանք, բայց նկատի ունեմ մեր ցուցակում մարդը ո՞նց է հայտնվել, կամ իր կողմից, այսպես ասած, ինքնահայտարարագրման եւ իր ինքնահայտարարագրումը մենք համատել ենք միգրացիայի ծառայության տված տվյալի հետ, ճիշտ է։ Եթե համընկելա տվյալը, մենք վճարում ենք իրականացրել։ Տվյալները ամբողջությամբ հաշվառված միգրացիոն ծառայությունն է մեզ տրամադրում, մենք այդտեղ ֆիլտրում ենք օրինակ սեկտի հետ տվյալները, ինքը Հայաստանի Հանրապետությունում գտնվում է, թե չի գտնվում։ Մենք ունենք օրինակ որոշակի տվյալների բազա, որ օրինակ մինչև Լաչինի Միջանցքի շրջափակումը ավելի քան 20,000 Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներ գտնվել են Հայաստանի Հանրապետությունում եւ տարբեր ծրագրերի շահառուներ են եղել։ Մենք օրինակ հանել ենք այդ համադրել ենք նաեւ այդ ցուցակի հետ, նաեւ մենք մինչև վճարումն ենք փորձել նույնականացնել, այսինքն հասկանալու համար իրենք Հայաստանի Հանրապետությունում են, թե ոչ, եւ նաեւ մյուս ծրագրերի մասով որոշակի ֆիլտրեր ունենք իրարացում, ենք բնակարան ունեն, թե չունեն, հաշվառված են մինչև ուրեմն տեղահանումը, թե ոչ, եւ այդպիսով այդ համադրումներն անելով ենք ոչ, բայց մեր ելակետային տվյալը միգրացիոն ծառայության հաշվառումներն են։ Շատ լավ, այսինքն մենք համոզված ենք, որ բոլոր գումար ստացած քաղաքացիները ունեն Լեռնային Ղարաբաղի անձնագիր։ Այս սրանում 100% վստահ ենք։ Այո։ Հիմա այս հարցը հասկանալի է։ Հաջորդ հետևյալն է, որ դուք ներկայացրիք սկզբից, երբ որ այդ գործընթացը սկսվեց, սահմանին բոլոր մարդիկ անհատապես գրանցվում էին, թե ով է մուտք գործում Հայաստանի Հանրապետություն։ Հետո երբ որ մենք տեսանք, որ հոսքը շատ մեծ է եւ 30-35 կիլոմետրանոց մեքենաների հերթեր էր գոյացել, մենք հասկացանք, որ եթե բոլորին անձնապես հաշվառենք, մարդիկ 5-6-7-8 օրով կմնան ճանապարհին մեքենաների մեջ, եւ որոշեցինք պարզեցնել եւ գրանցել մեքենա ավտոմեքենայի համարանիշը, վարորդի տվյալները եւ ֆիքսել, թե մեքենայի մեջ քանի մարդ կա։ Մեր նախնական տվյալները ձևավորվել են այստեղից։ Հետագայում նաև հումանիտար մենք մարդկանց ասել ենք, որ երբ որ օգնության ծրագրեր ընդունել ենք, մարդկանց ասել ենք, որ դիմեք հումանիտար կենտրոններ, եւ մենք ձեր տվյալները արձանագրելով այդ հումանիտար կենտրոնի տվյալների հիման վրա, որը գնացել է ըստ էության միգրացիայի ծառայությունով հետաեկել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, այդ տվյալներով մենք գումարները կփոխանցենք։ Հիմա մենք տեսնում ենք, որ կա որոշակի անհամապատասխանություն մեր հաշվարկվող Հայաստան մուտ գործած եւ գումարներ ստացած եւ հետո հաշվառված նաեւ։ Այո, եւ գումարներ ստացած մարդկանց թվի մեջ։ Հիմա այստեղ բացատրությունը ինչ կարող է լինել։ Բացատրությունը կարող է լինել առաջինը, մի հատված ակնհայտորեն, որ այդ արագության մեջ, ենթադրենք, մեքենայի մեջ 5 մարդ ա եղել, հաշվառել են 4 եւ այլն եւ այլն, այսինքն խնդիր ա եղել մարդկանց արագ բաց թողել, իրենց առաջին կարիքները բավարարել։ Երկրորդը կարող են լինել մարդիկ, ովքեր չեն եղել այդ հոսքի մեջ, ընտանիքի անդամներին եւ այլն, իրենք ավելի շուտ են գտնվել Հայաստանի Հանրապետությունում եւ նրանք էլ են հաշվառվել։ Երրորդ խումբ մարդիկ կարող են լինել, որ իրենք շատ վաղուց վանից են
Հայաստանի Հանրապետությունում, բայց որոշել են հաշվառվել եւ գումար ստանալ։ Հիմա մենք պետք է վերլուծենք եւ ընդ որում այս երրորդ տվյալը օբյեկտիվորեն հնարավոր է պարզել, որտեղ եթե Լաչինի միջանցքի շրջափակման ընթացքում քաղաքացին օրինակ նկատվել է երթևեկության կանոններ վարորդական վկայական աստացել Հայաստանում, մեքենա գնել կամ վաճառել, երթևեկության կանոնները խախտել կամ որևէ էլեկտրոնային հարթակում արձանագրվել է, այս դեպքում մենք, այսպես ասած, ամեն դեպքը պետք է այս դեպքի դիտարկենք եւ նաեւ համապատասխան հետեւություններ անենք, կլինեն դեպքեր, որ մենք մեր մոտեցումը կլինի այն, որ գումարի ստացումը համարում ենք օրինաչափ, իրավաչափ, լեգիտիմ, կլինեն դեպքեր, երբ որ այդպես չենք համարի, այն դեպքերը, երբ որ նման դեպքեր կարձանագրվեն, արդեն կմտածենք, թե ինչ անել, բայց էլի այստեղ կարծում եմ, որ շատ լավ է, որ գումարները անկանխիկ են գնացել եւ մենք այդ գումարի ողջ հետագծելիությունը գիտենք, տեսնում ենք օրով, տեղով, ժամով եւ հիմա այդ դեպքերը կարող ենք պատշաճ ձևով քննել եւ հասկանալ, որտեղ է, որ ուղակի մենք ուղակի գիտություն կընդունենք, որ այդպիսի դեպք էլ կա եւ որևէ լրացուցիչ միջոց չենք ձեռնարկի եւ կֆիքսենք, որ կա դեպք, որտեղ մենք կառավարության որոշման սահմանված կարգով մենք այն ժամանակին չենք դա սահմանել, որտեղ մենք մեզ խնդիր ա եղել մարդկանց գումարը շուտ հասցնել։ Եթե մենք մտածենք, օրինակ, եթե 50 հոգի կա այդ 100 հազարից ավել ցանկում, որին գտնելու համար մենք պետք է, որոնց գտնելու համար մենք պետք է եւս 15 օր ժամանակ կորցնեինք, որպես եւ այն մյուս 100 հազարները, 100 հազար մարդը, որ պիտի գումար ստանար, այդքան ժամանակ պիտի մնար առանց օգնության, մենք նախընտրել ենք ավելի արագ գումարը տալ, բայց նաեւ այս դեպքերի համար մենք կառավարության որոշման մեջ սահմանել ենք, որ եթե հետո կպարզվի, որ մարդը հաստատել, որ գումարը, որը պետքա չստանար, այդ գումարը ենթակա է վերադարձի։ Այսինքն ես կարծում եմ, որ արձանագրելով, որ այդպիսի խնդիր կա, մենք ի սկզբանե ոչ թե ենթադրել ենք, որ կարող է նման խնդիր լինել, բայց մենք մեր որոշումը եղել է այն, որ օրինակ 50-100 կամ նույնիսկ 1000 մարդու համար 100 հազարից ավելի մարդու անհրաժեշտ այս րոպե առաջ անհրաժեշտ օգնությունը չուշացնենք, բայց ամեն դեպքում այդ բոլոր դեպքերով մենք պետք է զբաղվենք եւ նաեւ որոշակի եզրակայությունների կանգ եւ նաեւ հրապարակային այդ եզրակայությունները ներկայացնենք հանրությանը։ Համեցեք, պարոն Խաչի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դա մեզ համար կարևոր է նաեւ, որովհետեւ մեր բոլոր հետագա աջակցության ծրագրերի ելակետը 100 հազարականների բազան է։ Այսինքն, երբ որ մենք այս հարցերում վերջնականացնենք մեր մոտեցումները եւ նաեւ մարդկանց տեղեկացնենք, թե մենք ինչ սկզբունքներով ենք առաջնորդվում այդ ստուգումները կատարելուց, պետք է որոշենք նաեւ այդ մոտեցումները կիրառել հետագա որոշումների նկատմամբ։ Սա դրանով է նաեւ կարևոր։ Այսինքն, մենք ինչ որոշում կկայացնենք 100 հազարականների մասով, դա առանձին հարց է, բայց այդ սկզբունքները, որ կտարածենք մեր հաջորդ աջակցության ծրագրերի նկատմամբ, սա երկրորդ հարցն է։ Ամեն դեպքում մենք այն շահառուների ցուցակը, որոնց հետ կապված հարց է առաջացել, ունենք, չէ՞։ Այսինքն, անվանական մենք ցանկը ունենք, ում հետ կապված է, որ հարցը առաջացել։ Այո, պարոն վարչապետ, ճիշտ եք, ունենք, միգրացիոն ծառայությունից փոխանցվել է, բայց քանի որ այս հաշվառման պրոցեսն էլ մենք անընդհատ հումանիտար կենտրոնի բրիֆինգների ժամանակ մեր հայրենակիցներին դիմել ենք, որպեսզի հանրապետության 60-ից ավել հաշվառման կենտրոններ մոտենան, գրանցվեն, քանի որ այդ հաշվառումն էլ է որոշակի ժամանակ պահանջել, շատ ավելի օբյեկտիվ պատճառներով միգրացիոն ծառայություն ուշ է կարողացել այդ տվյալները, ուրեմն, նույնականացնել, բայց մենք 8000-ից ավել տվյալ ունենք եւ ձեր նշած եւ ավտոճանապարհային տրանսպորտային պատահարների եւ տուգանքների մասով, այսինքն կոնկրետ գիտենք, թե անուն ազգանունով ովքեր են այդ մարդիկ, որոնք ոչ պետք է ստանային, ստացել են, կամ որոշների մասով, որոնք ավելի շուտ են եղել երեխաները կամ ընտանիքի մի մասը, կան այդ կամ դեռ չգիտեն, կարող է պարզվի, որ տրամաբանության մեջ պետք է ստանային, այսինքն դեռ որևէ բան պարզ չի,
որովհետև կարող են ամենատարբեր հանգամանքները լինել, որովհետև ասենք ենթադրենք ընտանիքի մի անդամ այստեղ է եղել, Լաչինի Միջանցքի եկելա, փակվելա Լաչինի Միջանցքը, ընտանիքի մի անդամը կամ երկու անդամ այստեղ են եղել, երեքը միացել են իրենց, ասենքա այս դեպքում Հայաստանում գտնվածներին գումար տալը մենք բան ոչ իրավաչափ համարել ըստ երևույթին չենք կարող։ Այսինքն ամեն դեպքով պետք է նայենք հիմա որևէ եզրակացություն անելու համար չափազանց շուտ։ Դեպքեր էլ կան, երբ որ գիտենք անգամ Լաչինի միջանցքի շրջափակումից առաջ էլ օրինակ մեքենայի արգ ու վաճառքը տեղի ունեցել և սա էլ պետք է որոշենք էլի։ Ստացեն, թե մենք 100 000 դրամը տալիս ենք առաջնային կարիքների արագ արձագանքման համար։ Դե գիտեք, հիմա դեպքերը կարող են տարբեր լինել, մեր խնդիրը հետևյալն է, մենք ինչ խնդիր ենք լուծել, րոպե առաջ գումարը հասցնել կարիքավորին, եթե այդ կարիքավորների մեջ 3 հոգել ոչ կարիքավոր է ստացել, մենք մեր խնդրից չենք շեղվել, որովհետև հազարավոր կարիքավորներին օգնելն է մեր նպատակը։ Մնացածը ասում եմ, ամեն ինչ արձանագրված է, անկանխիկ է և կարելի է հանգիստ առանց շտապելու այդ հարցերը պարզապանել։